հացը, դուր մեզ այսօր մեր հացը։ Հասկանա ինձ մի հոգի էդ մեկը դու ես, թե հավատում եմ ես մեկին էդ մեկը դու ես, աստված իմ, մենակ քո դեմը ծնկիկը իջնեմ, այսօր եկել եմ քո մոտ, որ աղոթեմ, աղոթեմ, այն հոգու համարով մոլորվածա, աղոթեմ են անհատի համարով ոսովածա, աղոթեմ սրբերի համար, որ փրկվեն, մենակ քեզ տերի մել գնալու տեղ չունեմ, աղոթեմ Արցախի ժողովրդի համար, այն մարդկանց համարով, որ կրվել են մեր համար, բոլորի համարով պահպանում է սահմանները, բոլոր նրանց համարով, որ գիտի թե ինչ ասերը, նորից եկել եմ, նորից մենակ սաղիս թաքուն, նորից քո դեմն եմ, եկել եմ, ես եկել եմ տուն, ինչքան ա մնացել ինձ, ինչ անելիք ունեմ, մի քիչ խոսա իմ հետ հայրիմ, ես քո կարիքն ունեմ, չէ որ գրված ա, դուրը ծեցի իր ու կբացեն, ես քո զավակն եմ, տեր, քո հավատքի սովածն եմ, արդեն էլ ուշ չկա, լռելու էլ տեղ չկա, ժամանակը նախոսալու, դուրս գալու էլ ելք չկա տեր, մի թե դժվար ա ընդունես ինձ, գիտեմ խենթեմ, չեմ ուզում լքես ինձ, զսվել եմ, գողություն, ագահություն, սպանություն, հոգնել եմ տեր, պարգևիր հոգու խաղաղություն, թե հասկանա ինձ մի հոգի էդ մեկը դու ես, թե հավատում եմ ես մեկին էդ մեկը դու ես, աստված իմ, մենակ քո դեմը ծնկիկը իջնեմ, այսօր եկել եմ քո մոտ, որ աղոթեմ, աղոթեմ, այն հոգու համարով մոլորված ա, աղոթեմ են անհատի համարով ոսոված ա, աղոթեմ սրբերի համար, որ փրկվեն, մենակ քեզ տերի մել գնալու տեղ չունեմ, աղոթեմ Արցախի ժողովրդի համար, այն մարդկանց համարով, որ կրվել են մեր համար, բոլորի համարով պահպանում ա սահմանները, բոլոր նրանց համարով, որ գիտի թե ինչ ասերը, գիտեմ ժամանակը արագ ա հոսում, քեզ դիմողները շատ են, շատ բան են ուզում, խնդրում եմ քեզանից տեր, հավատում դու լսում ես, մենակ մի բան աստված իմ, գիտեմ ոնից տեսնում ես, թե գա իմ ժամանակը քո Սուրբ Դատաստանի, ոչ թե իմ խենթությունը, հավատքս թողի շվի, գիտես տերի ես ամեն պահի քեզ վեհացնում եմ, կներես եթե ինչ-որ մի տեղ ես թերացել եմ, ինչ-որ մի տեղ ծիծաղելի բարերի կույտ, թերի ծնվել եմ, երկուս ու կես թերության գունդ, կարծես թե իմ միջի ելած հավատքը վերացել ա, որովհետև քահանայի մոտ պատվիրանդ մոռացվել ա, չունեմ պատասխան ներքին ձայնի սարցին, հռոմի պապերը պատմությունդ փակեցին, թակեցին դուրը, ներս մտան դիմակներով, առաքելություն արեցին, դուրս եկան թասիբով, հիմա ում հավատամ, ով ա իմ տերը, ով ա իմ դեմ բացելու քո դրախտի դռները, դուր մեզ այսօր հացը մեր հանապազոր, մի թող որ ես էլ դառնամ խաչով գելերի զոհ, թե հասկանա ինձ մի հոգի էդ մեկը դու ես, թե հավատում եմ ես մեկին էդ մեկը դու ես, աստված իմ, մենակ քո դեմը ծնկիկը իջնեմ, այսօր եկել եմ քո մոտ, որ աղոթեմ, ամեն։